Բարձր սիրելի հեռուստատիտողներ, Ազատություն TV-ի կիրակնօրյա վերլուծականն է եթերում, այստեղ այսօր իմ բացառիկ հյուրն է Լևոն Զուրաբյանը, բոլորս գիտենք Լևոն Զուրաբյանին, ՀԱԿ խմբակցության փաստորեն ղեկավարն եք դուք եւ նաեւ ՀԱԿ կուսակցության փոխնախագահը։ Հիմա սկսենք հրաշալի քարյակից, որի մասին առաջին անգամ այդ հրաշալի քարյակ տերմինը շրջանացավ մեջ դրեց Լևոն Տեր-Պետրոսյանը, 4 ոչ իշխանական ուժերին բնթագրեց իբրև հրաշալի քարյակ։ Ես հարցազրույցներից մեկում ասացի, որ Ռաֆի Հովանեսյանն էր, որ հավանաբար չգիտեր հրաշալի բառը ինչու է օգտագործում։ Մենք բոլորս գիտենք հրաշալի յոթնյակի պատմություն, այդ ֆիլմը, ես կարծում եմ Լևոն Տեր-Պետրոսյանը այդ կոնտեքստում է գուցե ասել, որ այդ փոքրիկ 7 հոգով կարողացել են հսկայական ավազակախմբի հաղթել եւ հասնել այնպես, որ այդ ավազակախումբը գյուղից հեռացվեց։ Հիմա հավանաբար նա այդպեսի մի ենթատեքստ է դրել իր այդ հայտարարության մեջ։ Ես իհարկե չեմ ասում, թե տվյալ դեպքում ձեր պայքարը ավազակախմբի դեմ է, բայց ամբողջ հարցն այն է, որ առաջին նախագահը հավատում է, որ դուք կարողանում եք խորհրդարանում թելադրել ձեր օրակարգը։ Այդպես է դա, թե ոչ։ Այո, այսօր 4-ը քաղաքական ուժ միավորվել են եւ ժողովուրդը տեսնում է այդ 4-ը քաղաքական ուժի միավորման մեջ ինչ որ մի փրկության լույս, այսինքն որ մենք կարող ենք այս ռեժիմը, որը արմատավորվել է, որը իր կեղծիքներով, իր ադմինիստրատիվ այդ լծակներով, չգիտեմ, ռեպրեսիվ հնարավորություններով կարողանում է իրավիճակը պահել իր ազդեցության տակ, եւ իսկապես պետք էր մի լուրջ համախմբում, որը կարողանար ռեժիմի դեմը կանգներ, նետեր նրան մարտահրավեր։ Այսօր այդ մարտահրավերը նետված է քարյակի կողմից, եւ ես կարծում եմ առաջին արդյունքները երևացին հենց այն պահից, երբ որ քարյակը որոշեց, որ կառավարության հրաժարականի հարցով ապրիլի 28-ին նշանակում է շուրջօրյա հանրահավաքներ, ռեժիմը արդեն չկայացած հանրահավաքից կոնվուլսիաների մեջ հայտնվեց, եւ մեր այդ պնդումից հետո սկզբից իներցիայով մի քանի օր ասում են, մենք դեռ պիտի սառը ջուր խմենք, չգիտեմ ինչ պիտի անենք, այդ հիշում եք այդ հանրապետականների այդ արտահայտությունները, այսինքն հեգնանքով էին վերաբերվում, որևէ շանս չէին տալիս, որ կառավարությունը պիտի գնա, բայց հետո երբ որ իրանք տեսան ինչ արձագանք է գտնում մեր կոչը ժողովրդի մեջ, երբ որ հասկացան, որ ապրիլի 28-ին լինելու է ուղղակի մարդկային ծով ազատության հրապարակում, իրենք հասկացան, որ ոչ միայն այդ ժողովուրդը կարող է հավաքվի եւ պարտադրի կառավարության հրաժարական, այլ նաեւ իրավիճակը կարող է անգամ նախատեսված, նախագծված սցենարից դուրս գալ, այսինքն ժողովուրդը ոգևորված իր հաջողությունով կարող է արդեն գնալ նաեւ նախագահի հրաժարականի պահանջի։ Այդ դրանից վախենալով նրանք պարտադրեցին Տիգրան Սարգսյանին հրաժարական եւ մի քայլ արեցին, որ իրենց կարծիքով փրկում է իրավիճակը։ Նրանք փորձեցին վարչապետ նշանակել մի մարդու, որը խնամիական կապ ունի Բարգավաճ Հայաստանի կուսակցության ղեկավարի հետ։ Իրենց պրիմիտիվ տղայական մակարդակի այդ հաշվարկով, իրենց կարծիքով, ուրեմն դա պետք է քանդեր քարյակը, այսինքն դրանից հետո ԲՀԿ-ն միգուցե պետք է մտներ կոալիցիա, դաշնակցությունը պետք է մտներ կոալիցիա, դրա մասին նրանք բացահայտ խոսեցին։ Շարմազանը երբ որ ներկայացրեց, բայց վարչապետի գնում են, չէ՞, պարոն Զուրաբյան, ասենք Բարգավաճի եւ դրվակցները գնում են ըստ համառության։ Ըստ համառության նրանք տարբեր ֆրակցիաների կանչել էին բանակցությունների, մեզ էլ են կանչել, մենք չգնացինք։ Բայց ստացել եք, չէ՞, հրավեր։ Հրավեր ստացել ենք, որտեղ ըստ համառության գործող նախագահը պարտավոր է խորհրդակցել բոլոր ֆրակցիաները։ Մենք քննարկեցինք, մեր բացատրությունը տվեցինք, թե ինչի չեն գնում, մնացածները գնացին, եւ նրանց հաշվարկեն էր, որ վարչապետ, այդ նոր նշանակված վարչապետ Հովիկ Աբրամյանի ֆիգուրով նրանք կարողանան քանդել քարյակը, տանել ԲՀԿ-ին դաշնակցանը կոալիցիա։ Տեսակ, որ դա տապալվեց։ Բայց այդտեղ մի պահ կա, պարոն Զուրաբյան, ճիշտ է, չկարողացան տանել, ուժը ուզում էին, որ Բարգավաճը մտներ կոալիցիայի մեջ, քանի որ Հովիկ Աբրամյանը, ինչպես դուք եք ասում, քնամիական կապեր ունի պարոն Սարուկյանի հետ, բայց կա նաև մյուս հանգամանքը, չէ՞, որ ըստ էության Բարգավաճի, ասենք, դրամատիկ քայլերը, կտրուկ քայլերը ինչ որ իմաստով կախվեցին, այն իմաստով, որ Բարգավաճը հիմա մի քիչ կմտածի մինչև այս կառավարության դեմ, ասենք,
մեծ հուշկու ցույց կազմակերպի կամ այս կառավարությանը քննադատի, ինչ է կարծում, նման տարր չկա այդ Լավ, եկեք հստակ հարցերը տարանջատենք. Նկատի ունեմ, որ ինչին կարող են դժվարանա նրանց համար, բարգավաճի համար ենթադրենք լինել այնպիսի ընդդիմադիր, ինչպիսին ենթադրվում է։ Հասկանալի է, հասկանալի է։ Նախ տեսնենք ինչ հետևանքներ ունեցավ այդ քայլը։ Եվ եկեք համաձայնվենք, որ առաջին ԲՀԿ-ն կոալիցիա չմտավ, թեև հրապարակայնորեն հանրապետական կուսակցությունը առաջարկեց, հույս հայտնեց, որ ԲՀԿ-ն մտնելու է կոալիցիա։ Դա ԲՀԿ-ն մերժեց։ Ճիշտ է, սա փաստ է։ Այսինքն, գոնե այս առումով կարելի ասել, որ հաշվարկը տապալվեց։ Երկրորդը, ԲՀԿ-ից սպասում էին, որ ԲՀԿ-ն կաջակցի սահմանադրական փոփոխությունների փաթեթին։ Ինչու են պետք Սերժ Սարգսյանին սահմանական փոփոխություններ։ Ինչու է Սերժ Սարգսյանը առաջարկում խորհրդարանական կառավարման մոդել, ինքն էլ ասելով, որ սա իր սրտով չէ։ Իդեպ ասեմ, սա առաջին դեպքն է պատմության մեջ, երբ երկրի ղեկավարը հանդես է գալիս սահմանադրական փոփոխությունների փաթեթով կամ սահմանության նախագծով, որի մասին ինքը նախորդ հրապարակայնորեն ասում է, որ դա իր սրտովը չէ, որտեղ գործող համակարգը ինքը համարում է ավելի արդյունավետ։ Այդ դեպքում ի՞նչ լոգիկայով ինքը առաջարկում է նման սահմանադրական փոփոխությունների փաթեթ։ Ես ձեզ կարող եմ ասել, որ լոգիկայով, եթե գործող սահմանադրությունը, որը Սերժ Սարգսյանը համարում է ավելի արդյունավետ մոդել, քան այն, ինչ որ առաջարկում է, շարունակի գործել, Սերժ Սարգսյանը չի կարող վերարտադրվել որևէ տարբերակով, որովհետև Հայաստանում պետք է ընտրվի նոր նախագահ։ Այո։ Եվ իշխանությունը կանցնի այդ նախագահի ձեռքը։ Սերժ Սարգսյանը կկործնի որևէ հնարավորություն։ Միջդեր իր առաջարկված փաթեթով խորհրդարանական կառավարումը, եթե ընդունվում է, ապա նա պահպանելով հանրապետական կուսակցության ղեկավարի պաշտոնը, միգուցե ընտրվելով ազգային ժողովի նախագահ, այնտեղ իդեպ այդ մոդելում բավականին լայն իշխանական լծակներ են տրված, ինքը կարող է վերարտադրվել որպես դեֆակտո երկրի ղեկավար։ Ինչ են իրենք գնում նման հնարքների։ Ասենք, ինչու չեն ասում, որ երեք անգամ կարող է ընտրվել նախագահ, կամ որևէ այլ կերպ փորձեին փոխել այդ բանը։ Որովհետև եւ այ խորամանկությունը այստեղ է։ Իրենց պետք է մի այնպիսի նախագիծ, որին հավանություն տա նաեւ ԲՀԿ-ն, դաշնակցությունը, ժառանգությունը, չգիտեմ, կարող է այլ քաղաքական ուժեր։ Որովհետև եթե իրենք բերեն նախագիծ, որը ակնհայտորեն ծառայում է միայն Սերժ Սարգսյանի վերարտադրմանը եւ որին կողմ կլինի միայն հանրապետական կուսակցությունը, իրենց շատ դժվար կլինի այդ համանրական հանրակրթվեով անցկացնել դա, որովհետեւ ընդդիմությունը միավորվելով կվերացի համանրական հանրակրթվե հանրակրթվեն ռեժիմին անվստահություն հայտնելու հանրակրթվեին։ Իսկ դա եղավ նախորդ անգամ։ Նախորդ անգամ չեղավ այդպես, որովհետեւ բոյկոտեցին։ Այո, նախորդը բոյկոտեցին։ Խոսքը գնում է ակտիվ մասնակցության։ Պատկերացրեք, գնում են հանրակրթվեի եւ ամբողջ քաղաքական ընդդիմությունը միավորվում է այդ հանրակրթվեի դեմ։ Այսինքն դեմ է կոչանում քվեարկել մարդկանց եւ բնականաբար ռեժիմին շատ դժվար կլիներ կեղծել այդ հանրակրթվեն։ Ուրեմն խորամանկության ամբողջ իմաստն էր, որ առաջարկել այնպիսի տարբերակ, որին կողմնակից է ԲՀԿ-ն, ժառանգությունը, դաշնակցությունը, իսկ կառավարման այդ խորհրդանական մոդելը հենց այդպիսի տարբերակ է։ Այսինքն նրանք ուզում էին մի ծուղակ ստեղծեին, ասելով, որ եթե ԲՀԿ-ն, ժառանգությունը եւ դաշնակցությունը մշտապես հայտարարել են, որ իրենք խորհրդանական կառավարման կողմնակից են, ուրեմն եկեք պաշտպանեք սա, թեև մեզ դուր չի գալիս, մեզ հանրապետականներից, Սերժ Սարգսյանից, դա դուր չի գալիս, բայց եկեք պաշտպանեք։ Այդ դեպքում հակը մնում էր մեկուսացված եւ մենակ եւ համարական հանրակրթվեի ժամանակ շատ հանգիստ, անկամ եթե կեղծիկներով անցներ դա, նա կարող են ասել, գիտեք ինչ, կար լայն կոնսենսուս այս համարական փոփոխությունների շուրջ, մենակ կոնգրեսներ դրա դեմ, դե հիմա ինչ անենք, մարգինալ մի բան է, պրծավ գնաց։ Հիմա այս սա տապալվեց, ուրեմն երկրորդը տապալվեց նաեւ սա, որովհետեւ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը արել է հայտարարություն, որտեղ ինքը ասում է, որ որտեղ ինքը մերժում է համանրական փոփոխությունները, ասելով, որ կողմնակից է նրան, որ համանրական փոփոխությունները կատարվեն միայն նախագահական եւ խորհրդանական ընտրություններից հետո։
Bargavach, Bargavach Hayastanը, այս խորամանկ սցենարը հասկացել է, նրանք հասկացել են, որ եթե նրանք աջակցեն այս սահմանական փոփոխությունների փաթեթին, ուրեմն կիրականացվի հենց Սերժ Սարգսյանի ծրագիրը. Նույն բանը բնականաբար ժառանգությունն է, մնացել է միայն դաշնակցության հարցը, դաշնակցությունը այնուամենայնիվ դեռ այս դիրքերի չի անցել, բայց գիտեք, միայն դաշնակցության աջակցությամբ սահմանական փաթեթի ռեժիմը չի կարողանա հեռու գնալ։ Իսկ դա արդեն Սերժ Սարգսյանի թիմում ստեղծում է բավականին ծանր վիճակ, որովհետև Սերժ Սարգսյանի թիմը հասկանում է, որ եթե սահմանական հանրաքվեն գտնվում է վտանգի տակ, ուրեմն վտանգի տակ է նաև Սերժ Սարգսյանի վերարտադրումը։ Եվ դա ստեղծում է բավականին, բայց կարող մյուս տարբերակը չէ, որ ինքը ի վերջո գտնի իր ժառանգորդին, մարդ, որը կլինի իր համար շատ այսպես որևէ հանրապետական, որը կհամաձայնի լինել իր հետևորդը, և հանրապետական կուսակցությունը ամեն ինչ կանի, որպեսզի հենց այդ մարդը ընտրվի նախագահ, ինչպես դուք եք ասում, մեքենան գործում է և նրանք կարող են անել դա, բայց ես ուզում եմ իրականում այս համակարգը դա թույլ չի տալիս։ Տեսեք, Ռոբերտ Քոչարյանը տարումով խապնվեց, նա իր ժառանգորդին բերեց, որը իր կարծիքով պետք է ինչ-որ չափով շարնակեր իր քաղաքականությունը, պետք է ի վերջո իր համար բավականին անվտանգ մի իրավիճակ ստեղծեր, և պետք է ամեն ինչ անել, որ եթե պետք լինի, ինքը հետագայում վերադառնա իշխանության կամ ընդհանրապես իրան մի քիչ անվտանգ վիճակում զգա։ Բայց ինքը շատ շուտ հասկացավ, որ Սերժ Սարգսյանը դարել է իշխանության լիարժեք տերը, ու կարծում եք իրենց միջև կա միանշանակ է, դա ես չգիտեմ, որտեղ կա նաև կարծիք, որ ժողովուրդ այս մարդիկ իրար հետ իրականում պայմանավորված են, իհարկե չեմ ասում, թե դա լուրջ քաղաքական այդպես տեսակ չէ, ես կներեք, դա չեմ հավատում, ցանցերում ինչ ասես, ես չեմ հավատում դրան, ճիշտ է, նախնական շրջանում Սերժ Սարգսյանը կախվածության մեջ էր Քոչարյանից, բնական բան է, երբ որ նոր նախագահ գալիս է, նա դեռ այդքան ուժեղացած չի լինում, այն հին նախագահի կադրերը դեռ կապերը, կադրերը պահպանում են, բայց այս ընթացքում Սերժ Սարգսյանը լրիվ կոնսոլիդացիայի իշխանությունը իր ձեռքում, և սա խոշոր հարված էր Քոչարյանի համար, այն առումով, որ ասում եմ, ինքը հույս ուներ, որ սա կլինի իր հետնորդը, իսկ հիմա դա նշանակում է նաև, Սերժ Սարգսյանը հասկանում է, որ եթե այս սահմանությունը պահպանվի, ցանկացած մարդ, ով գա իշխանության, անգամ եթե նրան Սերժ Սարգսյանը համարի իրեն հավատարիմ մարդ, ով ուզում ա լինի, ընդ որում դա պետք լինի ուժեղ ֆիգուր, որովհետև թույլ ֆիգուրով դժվար է ընտրություններում անգամ կեղծիքներով հաղթել, այսինքն պետք է լինի ուժեղ ֆիգուր, իսկ ուժեղ ֆիգուրը արդեն այն մարդն է, որ վերցնելու է իշխանությունը իր ձեռքը, և ըստ էության զրկելու է Սերժ Սարգսյանին իշխանությունից, իսկ Սերժ Սարգսյանը նաև հասկանում է հետևյալ բանը, այսօրվա Հայաստանում իշխանությունը և սեփականությունը դա սերտաճած և հավասարազոր բաներ են, այսինքն ինքը հասկանում է, որ ոչ միայն ինքը իշխանությունից կզրկվի, այլ նաև սեփականությունից կզրկվի, ցավոք սրտի այս են խաղի հավատարի մարդիկ իրեն շատ մոտ քաղաքական առումով, օրինակ հենց թեկուս վերցնենք վերջերս շրջանառում էր իբրև վարչապետի հավանական թեկնածու Սեյրան Մանյանի անունը, չէ, իսկ ինչ չեք կարծում, որ հենց կարող է իրեն առաջադրել որպես իր հետևորդ, և Սեյրան Մանյան գիտենք, որ բավական այդպես հարգանք ամենայն դեպս ժողովրդի մեջ կա, իբրև զինվորի, որը Ղարաբաղում պատերազմել է, այդ առումով նկատի ունեմ, ես նորից եմ ասում, քաղաքական կյանքում շատ խառնված չէ, բայց ինչ կարծիք, նախագահական ընտրությունները անգամ կեղծիքներով կարող է հաղթել ուժեղ ինքնուրույն ֆիգուրը, և այստեղ Սերժ Սարգսյանը ծուղակի մեջ ենգնում, եթե ինքը ուժեղ ինքնուրույն ֆիգուրի աջակցում է դառնալ նախագահ, ուրեմն ինքը ըստ էության իշխանությունը փոխանցում է այդ ուժեղ ինքնուրույն ֆիգուրի, իսկ այս ավազապետական համակարգում, որը ստեղծել է Սերժ Սարգսյանը, դա նշանակում է նաև սեփականությունն է փոխանցում նրան, այս սա է պրոբլեմը, դրա համար ինքը հիմա փորձում է այլ ձևերով անի, այլ ձևերով գնա, ինքը դրա համար իրան անհրաժեշտ է կենաց մահու նման փոխել Հայաստանի սահմանադրությունը։ Հիմա, չէ, կներեք, ես շարունակեմ ուղղակի միտքը, փաստորեն ես երկրորդ հարցում էլ նա չկարողացավ, ես երկրորդ հարցում նա ԲՀԿ-ին չկարողացավ բերել իր դաշտ,
De ima manat ierort xantira. Artoc bahken vonsor aprilie 28 hamadain veler durzgal pogot. Ima el patraste durzgal pogot. Ait ierort hartsne vor manatele. Et hartsnel menk consultatsioneri mechenk banaganabar. Menk portsum enk ima miasnakan orakark stegtsel. Եթե հիշում եք մարտի 1-ին նույն վիճակն էր։ Մենք ունեինք տարբեր ռազմավարություններ եւ մեր խնդիրն էր կոպիտ ասած ամուսնացնել այդ տարբեր ռազմավարությունները, գալ մի գործելավոճի, որտեղ մեր օրակարգերը կհամընկնեն եւ մենք գտանք նման օրակարգ։ Դա կառավարության հրաժարականի օրակարգն էր։ Այդ օրակարգը հենց գտանք, այդ հարցը լուծվեց։ Դե լուծվեց։ Հիմա պետք է գտնենք նոր օրակարգ եւ մեր առաջարկը հետեւյալն է։ Մենք իսկապես համարում ենք, որ այս ռաունդը մենք հաղթեցինք, մենք գցեցինք Սերժ Սարգսյանին բավականին թուլացած վիճակի մեջ, ինքը փորձում է ինչ-որ հակակայլեր անել, բայց իրականում ինքը շատ թուլացած է, եւ ինքը այդ հակակայլերը նաեւ անում է ելնելով իր թուլությունից, եւ հիմա ժամանակն է գնալ իշխանապողության երկրորդ փուլին, այո, Զանգվածային քարեակի կողմից կազմակերպված ցույցերով գնալ հասնել նախագահի հրաժարականին։ Սա է մեր առաջարկը։ Բայց կա համաձայնություն։ Հիմա համաձայնության նորից մենք կարող ենք բախվել այն խնդրի հետ, որ քարեակում չկա համաձայնություն դրա շուրջ։ Այդ դեպքում պետք է գտնենք նորից մի օրակարգ, որի շուրջ մենք կարող ենք ձևավորել քարյակի միասնականությունը եւ ժողովրդին քարյակով դարձնել քաղաքական գործընթացների մասնակից։ Սա է ամենակարևոր բանը։ Պարոն Ժավյան, հետաքրքիր մի բան։ Շատ հաճախ հիմա ասում են, որ Լևոն Տեր-Պետրոսյանը դարձավ այդ ոչ 4 ոչ իշխանական ուժերի կայացման առանցքը եւ կարողացավ ըստ էության բարգավաճ Հայաստանին բերել ավելի շատ մոտեցնել հակին, դարձնել անդիմադիր, թեև չի կոչվում անդիմադիր։ Բայց կա նաև հակառակ տեսակետը, որ Գագիկ Ծառուկյանին հաջողվեց հակին անդիմադիր դաշտից բերել ոչ իշխանական դաշտ։ Ես նկատի ունեմ ոչ միայն անունները, այլ իսկապես, այսինքն ոչ անդիմադիր, ոչ իշխանական, այս անորոշ, այս դաշտը, որ առայժմ իսկապես մենք չենք կարողանում այդպես էլ հասկանալ, դա ճիշտ է, ճիշտ չի։ Քաղաքական իբրև քաղաքագիտության առումով գուցե ճիշտ չի ասել ոչ իշխանական, այո, բայց այնուամենայնիվ դե ֆակտո մենք չենք հասկանում, դա ինչ է։ Ժողովուրդը ընդունում է մասամբ ընդդիմադիր, այսպես փափուկ ընդդիմադիր, այսպեսի ուրեմն անունն է։ Հիմա չեք կարծում, որ Գագիկ Ծառուկյանին հաջողվել է հակառակը, Լևոն Տեր-Պետրոսյանին բերել արմատական թևից դեպի ավելի այսպես փափուկ ոչ իշխանական թև։ Նախ ես երջանիկ եմ, որ արդեն կան երկու տեսակետներ, որովհետև ինչ որ պահ կա տեսակետը ներ, որ այդ քաղաքագիտական վերլուծությունից հետո, որ բազմաթիվ քննադատություններ եղան, որ կոնգրեսը դարձել է ԲՀԿ-ի կցորդը, լրիվ չգիտեմ բանը արել, այդ արմատական օրակարգը մի կողմ է դրել եւ այլն եւ այլն, հիմա այդ խոսակցությունները իսպառ վերածվել են, այսինքն մարդիկ տեսան, որ իրականում այդպես չի, սա բավականին հավասարազոր եւ իրավահավասար process է, այն առումով, որ կներեք, կոնգրեսը ունի իր ընդրազանգվածը, իր գաղափարական հենքը, ԲՀԿ-ն ունի իր ընդրազանգվածը, սա ոչ ոք չի կարող հերքել կամ մերժել։ ԲՀԿ-ն այս առումով մենք փոխադարձ ունենք իրար կարիքը։ Միայնակ եւ կոնգրեսը թույլ կներ, այո, այսօրվա ստեղծված իրավիճակ, եւ ԲՀԿ-ն թույլ կներ։ Բայց եթե մենք կարողանում ենք միավորել մեր ընդրազանգվածները, գումարած դրան նաեւ դաշնակցության ժառանգության ընդրազանգվածները, մենք ստեղծում ենք լրիվ այլ իրավիճակ։ Ուրեմն խնդրին եկեք այսպես նայենք։ Մենք իրականում ուզում ենք գումարել ռեսուրսները։ Եթե մենք ուզում ենք գումարել, եթե գումարում ես ռեսուրսները, դա չի նշանակում, որ մեկը դառնում է մյուսի կցող։ Չէ, վախենում կուլ գնալուց։ Ես հիմա այդ խնդրին կանդրադառնամ։ Հիմա մեկը մյուսի կցող չի դառնում, եթե գումարվում են։ Բայց ասում եք, ինչպես գումարել։ Ի վերջո մեկը ավելի ռադիկալ
aveli arag antazki coblakitsne, asinkan hayazgayin kongresa, miusa aveli dandagh, aveli chapavor, aveli zgushavor, hatkapes darshnaktsuna, cha, hatkapes darshnaktsuna, ha, imam, asken khntire sranov bartanum e, vorovhetev mi kogmits menk asmenk, menk arach enk angrum, menk gnum enk, menk aveli radikal enk, asmenk gnanq hents ima nakhagayi hrajarakan pahanjenk na tulatsats e SN-e. Dacă am spus că spase camat, camat, chantine, luce, mere, trazangvat, mikic, șavali, zgușavore, mikic, avali, hangiste, evanevan, ima, ihar, ca vatang, vor, vonsor, congresă, mikic, iete șat, arzaganchi, et, zaspanak, nerin, et, zgușavor, et, motec, nerin, congresă, mikic, carkelakvi. Et vatang, ca. Mas mengda șat la fasca. Brenda artem ce corți, dar carkelakvi, micic, procesa carkelakvi. Băi, când ne luăm niște sacrificii, am asme, micuțe, te meng șatara gnang, meng, hai te meng, vatangneri arrač, anahtareli vatangneri arrač, meri voroșaki intra zangvața, meri scălaki, chapavor, zgușavor, voroș businessmen, meri scălaki, vorofetev, nrang, micic, avali, pinden kafat. Ai, ai, vatangă ca, ce, te îndemadir gna? Aha. Într-a zangvațele. Atunci este ce este, nu vor make muzică sorte dar nu. Dar uaki, mănc porți mănc carucel mi gnațc, make caruga locomotivi de restanț nu, muse, ce gidem, hazor vagoni, ove make în avare. Ce gidem, ake că banii mei ce mătnem. Bai tu zmă masem, iverciun de patache, stercel gnațc, vor a ciști tempov gnalui arrač, este hântire, hete valne. Vor hangarța că e gnațc ce bajam vii. Ce bănuiam vi, micani vagon arăt chancenin, micani se mananeste, chintire naie, vor aia miigutse tempi, corusti, hașvin, băzmen gnațcă pahpaneng miasna can, vor et gnațcă teh hașni, u hașni miasna can, vor te gnațcă te mete, na, avli arțuna vete. Ima sa bart chintire, ca căcan mer manovri, arvesti, bart chintire, băzmen ket chintire, așcan jamanac, bava canin hamut zevov, luțeleng. Կարծում vor քանի որ կա փոխադարձ շահագրգռվածություն եւ ժողովրդի սպասելիք կա լուրջ բայց մի բան չի եղել ուրեմն կարող ենք լուծել եւ ապագայում դա չեղավ այդ ցույցը ասում եք հուշկու բայց ուրա լինելու է եկեք ցույց անենք պայմանավորվել ենք ցույց անել եւ այդ ցույցը դեռ չեղած տվեց այն արդյունքը որի համար ինքը հրավիրված էր բայց ցույցը հիմա չի լինելու ի՞նչ եք մտածում դե հիմա մենք պետք է աշխատենք դրա վրա պետք է աշխատենք որ բայց դրա մեկ որ լինի ցույցը բնականաբար Չէ, մենք ընդհանրապես համարում ենք, որ Հայաստանը ինչ-որ բան կարելի է փոխել, միայն ժողովրդին մասնակից դարձնելով քաղաքական գործընթացին։ Պարոն Ժավյան, ճիշտ եմ հասկանում, որ դուք ուզում եք ապրիլի 28-ին այնուամենայնիվ ինչ-որ բան անել։ Չէ, ապրիլի 28-ին մասին խոսք չկա, ապրիլի 28-ի մասին խոսք չկա։ Հիմա ապրիլի 28-ը կապված էր շատ կոնկրետ բանի հետ, կառավարությանը անվստահություն հայտնելու օրակարգի հետ։ Հիմա ապրիլի 28 չկա։ Չկա, լավ, հասկանում եմ։ Հիմա մենք պետք է նոր օր ստեղծենք, նոր քաղաքական օրակարգ ստեղծենք։ Որտեղ մենք կարող ենք միասնաբար քարյակով ժողովրդին հանել հրաշալի հրապարակ։ Շատ հստակ ուզում եմ իմանալ, այդ օրը դուք ուզում եք, որ 4 ուժերը կամ ձեր միասնությունը հանդես գա նախագահի հրաժարականով, թե ուրիշ պահանջել կարող է։ Չէ, գիտեք, սենց ասեմ, իհարկե հայազգային կոնգրեսը կարող է գործել միայնակ։ Մենք դա մարտի 1-ին էլ ապացուցեցինք, մենք կարող ենք շատ լարելով մեր կարողությունները, մեր կազմակերպական հնարավորությունները, բոլոր ռեսուրսները, մենք կարող ենք նորից լեփլեցուն ազատության հրապարակ հավաքել։ Բայց դա բավարար չի լինի այս իրավիճակում քաղաքական արմատական փոփոխություն առաջացնելու համար, որովհետև դրանից հետո կլինի հարց, իսկ մյուս քայլը ո՞րն է։ Եվ շարունակականության խնդիր։ Եվ շարունակականության խնդիր կա։ Այդ մյուս քայլը շարունակականության խնդիրը ապահովելու համար անհրաժեշտ ավելի լայն համախմբում։ Մենք էլ ենք պատկերացնում եւ դրա համար ենք խոսում մարդկային ծովի մասին։ Դա կարող է լինել, եթե քարյակը որոշի միասնական այդ գործը անել։ Հիմա շատ կոնկրետ հարց տամ, պարոն Ժավյան։ Ըստ էության դուք ասում եք, որ այ ձեր հուշկու
ուրեմն սպառնալիքը աչքի առջև ունենալով, նախագահը գնաց այդ քայլին եւ հրաժարվեց Տիգրան Սարգսյանին։ Միանշանակ։ Ի վերջո նաեւ, բայց պետք է ասենք, որ ձեր այս ճնշման արդյունք եղավ այն, ի վերջո, որ վարչապետ դարձավ Հովիկ Աբրամյանը, դա ձեզ դուր է գալիս, թե չէ։ Գիտեք ինչ, մեզ ընդհանրապես չի հետաքրքրում։ Հիմա ասում եք հաղթել եք, չէ՞։ Հիմա ձեր հաղթանակի արդյունքն է դա, Հովիկ Աբրամյանը, վարչապետ։ Ես ուղղակի ես չեզոք եմ, որևէ կարծիք չունեմ անկեղծ։ Համաձայն եմ, համաձայն եմ։ Մեզ ընդհանրապես չի հետաքրքրում, ով դարձավ վարչապետ։ Ռեժիմը կարող էր վերել ցանկացած մեկին։ Դա մեզ չի հետաքրքրում։ Մենք կոնգրեսը ընդհանրապես մերժում ենք այս կեղծված հանրապետական մեծամասնության իրավունքը որևէ կառավարություն նշանակելու։ Այսինքն ով էլ ում էլ նշանակեն, մենք մերժելու էինք։ Հիմա դուք ասում եք լավ, բայց ինչ փոխվեց։ Ասեմ ինչ փոխվեց։ Ռեժիմը անդրդվելի էր, որ պահելու է այս կառավարությունը, իրականացնելու է բոլոր այն քայլերը, որ նախագծել էր։ Ինչ ասեց Սերժ Սարգսյանը Փետրվարյան իր ելույթի ժամանակ։ Ասեց 80%-ն էլ ժողովրդի դեմ է այս կուտակային պարտադրին, միևնույնն է, մենք սա անելու ենք։ Եվ շատ վստահ էին իրենց վրա, որ անելու էին։ Իսկ երեք Հովիկ նախ Տիգրան Սարգսյանին զոհաբերեցին, բերեցին Հովիկ Աբրամյանին, եւ Հովիկ Աբրամյանը երեք ստիպված էր ասել, որ ինքը պատրաստ է կասեցնել պարտադիրը, միջև նոր օրենք բերել։ Իհարկե, եթե հետո իրանք ամրապնդվեն, էլի կարող են իրանք այդ օրենքը բան անել։ Բայց լավ բան արել։ Բայց այն ինչ որ ինքը արեց, ինքը արելը մեր ճնշման տակ։ Այսինքն մենք ստիպեցինք իշխանություններին փոխել իրենց կուրսը։ Առնվազն էս հարցը։ Ուզում եք ասել, որ վարչապետը նորանշանակ գոնե լսում է ձեզ, հա, այդ կարծիքը։ Դա վարչապետը չի լսում, մենք պատրանք չունենք, որ վարչապետը առանձին ինչ-որ ինքնուրույն ֆիգուր է։ Նա իշխանությունները Սերժ Սարգսյանի գլխավորությամբ, Հովիկ Աբրամյանով, մնացածներով այսօր փոխեցին իրենց կուրսը եւ փոխեցին այդ կուրսը քարյակի ճնշման տակ։ Եվ հիմա ուզում եք ասել, որ քարյակի, ուրեմն, ճնշումը արդեն լինելու է որոշումների կայացման կարևոր լծակներից մեկ, այսպես ասենք, դա դառնալու է մի տեսակ որևէ կաշկանդ միջոց, որպեսզի դու կարողանաք ասել, ճիշտ է, ճշգրտումներ մտցնեք տնտեսական քաղաքականության։ Այդ ճիշտ է, մենք արդեն ունենք հաղթանակներ, ասում եմ, չկայացած դեռ հանրահավաքով մենք արդեն արձանագրել ենք հաղթանակներ։ Պատկերացրեք ինչ հաղթանակներ մենք կարող ենք արձանագրել, եթե հանրավակը կայանա եւ Սերժ Սարգսյանը հանրապետական այդ կերտ մեծամասնությունը տեսնի, որ ժողովուրդ հավաքվել է ազատության հրապարակում եւ պահանջներ է ներկայացնում իրենց։ Ուրեմն սա աշխատող ստրատեգիա ենք մենք համարում։ Հիմա հնարավոր կլինի փոքր հաղթանակների շուրջ քարյակին միավորել, դա պետք է անենք։ Բայց մեր նպատակը, մենք կոնգրեսը, հայազգային կոնգրեսը նպատակը դնում է ավելի լայն, եւ մենք դա մեր գործընկերներին մշտապես ասում ենք։ Մենք ասում ենք, որ միևնույն է, մենք չենք լուծի Հայաստանի զարգացման խնդիրը, եթե մենք չլուծենք արդեն խոշոր քաղաքական խնդիրը։ Մենք խոշոր քաղաքական պահանջներ չդնենք ներառյալ նախագահի հրաժարականը եւ ազատ եւ արդար ընտրություններով նախագահի եւ ազգային ժողովի ընտրությունը, եթե մենք դա չապահովենք, Հայաստանը այս փոսից դուրս չի գա։ Սա է մեր մոտեցումը, եւ մենք այդ քարյակում հենց դա ենք քննարկում։ Իհարկե իրենք էլ ունեն իրենց մոտեցումները, բայց մենք տեսանք արդեն, որ կարող ենք համաձայնվել քաղաքական գործընթացների շուրջ։ Հիմա մեր նպատակն է համաձայնվել մյուս քաղաքական գործընթացի շուրջ։ Մենք հիմա դրա վրա ենք աշխատում։ Փատորը 25-ին ապրիլի կկայանա քարյակի հերթական նիստը, եւ բնականաբար հենց դա մենք այնտեղ քննարկելու ենք։ Բայց այնտեղ գաղտնիք չէ, ինչպես են անցնում էլ այդ նիստերը, ասենք ներսում նստում եք, հետո ո՞նց է բացման խոսքով, այտենց բաներ կա, թե ինչ որ ներկայացնում է որևէ մեկը իրավիճակը, թե հերթով սկսում եք խոսել։ Պարզապես ասեմ, այդտեղ որևէ խնդիր չկա։ Մենք ելնում ենք իրավահավասարության սկզբունքից, ինչը նշանակում է, որ ամեն մի հերթական հանրավակը այդ բնական կարգով հավաքվում է հաջորդական ֆրակցիայի մոտ։ Այսինքն գալիս է ԲՀԿ, ժառանգություն, Հայազգային կոնգրես, դաշնակցություն, հա, հայ
հեղափոխական դաշնակցություն, այս այդ բնական կարգով գնում ենք, ցիկլը ավարտվում է նորից ԲԿ-ը եւ այլն, այդպես խմբակցունից խմբակցուն են գնում։ Բացի նրանից, որ ընդունող խմբակցությունը կազմակերպում է բուն հանդիպումը, այն նաեւ վարում է, այսինքն խմբակցության ղեկավարը վարում է նիստը եւ վերջում ներկայացնում հանդիպման արդյունքները մամուլին։ Մենք ունենք այդ հստակ պայմանավորվածությունը, որ չստեղծենք խնդիրներ, հակասություններ, որ ընդունող ֆրակցիան ինքը ներկայացնում է համաձայնությունները եւ այդ շատ փայլուն աշխատում է, որովե խնդրեմ մենք չենք ունեցել։ Այնպես չէ, որ Գագիկ Ծառուկյանն է սկսում, ասենք իր տանը, որ հավաքվել է 9 տավայրում, այդ շքեղ բասկաթորների դեպ շատ էին այդ մասին գրում, օրինակ իր տանը չէր դա, եթե ես ոչինչ չունեմ շքեղության դեմ, չէ, խնդիր չէ, եթե խոսքը գնում է լիդերների այդ հանդիպմանը, շատ անմիջական մտնոլորտեր ես ձեզ ասեմ, բայց դուք քեր եք, չէ՞, այնտեղ դա կլոր սեղան էր, որտեղ հետո եղան նկարներ, որտեղ բոլորը ասենց սեղանի շուրջը նստած էին եւ շատ անմիջական, շատ ասեմ հումորով, շատ արդյունավետ խոսակցություն էր գնում։ Նախագահի, առաջին նախագահի ու Գագիկ Ծառուկյանի հանդիպումը, դա առաջինն էր, թե միջև է տերեր եղել։ Առաջին հանդիպումն է դա, առաջին հանդիպումն է, որ տարիներ շարունակ չէին հանդիպել։ Ոչ։ Հա, իսկ ինչ վերաբերվում է Քարյակի հանդիպումներին, Քարյակի հանդիպումների ժամանակ նույնպես շատ հումորով, շատ ջերմ մտոլորտը, ես ընդհանրապես մի հետաքրքիր բան ասեմ։ Երբ որ առաջի հանդիպումներին, այնուամենայնիվ ինչ որ լարվածություն կար, ինչ որ անվստահության որոշել էլեմենտներ, դրսևորումներ, դա արդեն իսպարկ կորել է, իսկապես շատ հետաքրքիր վստահության մի մտնոլորտ է ստեղծված։ Դուք ձեզ զգում եք այդ 4 ուժեր, որ ասում են, մենք մեր զգում ենք շատ այդ 4 ուժերին պատկանելիության այդ զգացումը ունեք։ Այո, եւ կա նաեւ իրար ոնց որ սկսել ենք հասկանալ նաեւ մարդկայնորեն եւ շատ գիտեք ինչ, ոչ թե գնում ենք այն ճանապարհով, որ համաձայնությունների չկայացման համար պատասխանատվությունը սրա կամ նրա վրա գցենք, այլ գնում ենք այն ուղղությամբ, որ ինչ որ զիջումներով, ինչ որ կառուցողական մոտեցումով գնանք դեպի համաձայնություն։ Այս շատ կարևոր մտնոլորտ է, որ գուցե դա հետաքրքիր է, որ հենց ընդդիմության ներսում կա այդ փաստորեն կարող ենք ասել դաշինք է ընդդիմադիր ստեղծվել, ոչ պաշտոնական, եւ եթե կան տարաձայնություններ, դա լավ է, վատ չէ, ի վերջո այդ տարաձայնությունների քննարկումների արդյունքում, չէ, մշակում եմ ընդհանուր համաձայն եմ եւ ես քաղաքականություն եւ այդ իմաստով վերջապես մեզ մոտ կարող ենք ասել սկսել է գործել ընդդիմությունը, չէ՞, չենք կարող դա հանգիստ կարող եք ասել, դա վերջապես դա խորհրդարանում էլ կարող եք տեսնել, խորհրդարանում արդեն ընդդիմությունը դա ճամբար է, որը միասնաբար մշակում է քայլերը, և մենք հետպես էլ ընկալում ենք, իշխանությունն է, իշխանության ճամբարն է եւ մեր ճամբարն է։ Ու ես բայց այդտեղ կան արանքում մարտիկ, որ կան հիմա արանքում միշտ էլ մարտիկ են, օրինակ իրենց հետ էլ համագործակցում, պարոն Զորակյան։ Չէ, մենք բոլորի հետ պատրաստ ենք համագործակցել։ Արանքում եղած մարտիկներն ունիս գալիս, ի՞նչ է կանել ու նրանց վերցնելու եք։ Օրինակ երկիրը մի քիչ այլ պատմություն է, ես չեմ ցանկանում նրանց մասին խոսել։ Այնուամենայնիվ ես կարծում եմ, որ իրենք ասա ձեզնից լսեն։ Իրենք պետք է մի քիչ ինքնուրույն մտածեն իրանց իմիջի մասին, որը բավականին ծանր վիճակում է գտնվում։ Եթե ձեզ միանան, դա ձեր իմիջին չի վնասի։ Ես չեմ ցանկանում հիմա այդ թեմայից խոսել, Քարյակը գործում է։ Այս Քարյակը համաձայն է, որ իրանք դառնան Քարյակում նման հարց չի քնարկվել, նման հարց չի քնարկվել, Քարյակը գործում է, եկեք դեռ եղած ամրապնդենք, ինչ որ արդյունքների հասնենք, քան մտածենք ինչ որ ընթարցակման մասին։ Շատ լավ, եթե կարելի է, հիմա ասենք կառավարություն նշանակումներ են կատարել, առայժմ որևէ լուրջ էական փոփոխություն չենք տեսնում այնտեղ նախարարների առումով, գոնե վարչապետը տեսանք արդեն առաջին քայլերից, փաստորեն նա փորձելու է ամեն ինչ անել, որպեսզի եւ ընդդիմության դուր գա, եւ ըստ էության փորձելու է նաեւ որոշ քայլեր անել, որոնք կարող են իր վարկանիշը բարձրացնել, մասնավորապես այս կուտակայինին, այս դեմ շարժման ընթառաջ գնալու նրա փորձերը, դեպի ժողովուրդ գնալու այդ առաջին փորձը,
կարծեք թե ինչ որ իմաստով արդյունք տալիս է, բայց իհարկե նրա նկատմամբ դեռ մեծ վերապահություններ կան ընդհանուր ժողովրդի շրջանում, եւ հիմա դուք տեսնում եք, ձևավորում եք, կազմավորում եք կառավարություն, ինչ եք կարծում, այս կառավարությունը ինչ որ բանի կարող է հասնել? Մենակ առայժմ մենք տեսնում ենք, որ հիմնականում նախկին վարչակազմի ժամանակվա նախարարներն են հետ գալիս նորից, խոսքը կոնկրետ Կարեն Ճշմարիտյանի մասին է, թեև այսպես ասում եմ, նա այնքան մեծ դեր չի խաղալու, մենք գիտենք, որ նախարարները չեն որոշում տնտեսական քաղաքականությունը, այլ նախագահները, բայց ամեն դեպքում մենք տեսնում ենք մի կառավարություն, որտեղ թարմ նոր դեմքեր չկան, դուք ինչ կարծիք եք, ինչ են անելու, այս կառավարությունը մի բան կարողանալ է փոխել, թե ոչ? Հրեր ջան, ես կուզեմ անկեղծ լինել, ու կարծում եմ, որ մի տեսակետ պետք է հայտնեմ, որ դուք էլ եք կիսում, դա այն է, որ բոլորս էլ հասկանում ենք, որ հնարավոր չէ երկրում ինչ-որ բան անել, եթե իշխանությունը չունի ժողովրդի բացարձակ վստահությունը։ Ես ասեմ, անգամ եթե ինչ-որ հրաշքով այս իշխանությունը սկսի իրագործել փայլուն ռեֆորմներ, ինչ-որ մի հրաշքով, ասենք, լավ օրենքներ բերի, որը իրականում ժողովրդի շահին է, ծառայում, էլի պրոբլեմ է ունենալու, որովհետև վստահություն չկա, երբ որ վստահություն չկա, դա բերում է ցանկացած ռեֆորմի սաբոտաժի, ի վերջո ցանկացած ռեֆորմ ինչ-որ մի հիվանդագին էլեմենտ պարունակում է, որոշ շերտերի, որոշ բիզնես խավերի, որոշ մարդկանց դիրքերի համար, և դիմադրությունը անմիջապես սկսում է, և այդ դիմադրությունը անմիջապես դառնում է կործանարար կառավարության համար, եթե կառավարության հետևում չկա, ասենց ասեմ, լիարժեք նրան հավատող ժողովրդի աջակցությունը, այդ կառավարությունը պետք է թիկունքում զգա դա, նա պետք է զգա իր ճշմարտացիությունը, ինքը պետք է իմանա, որ իր ցանկացած քայլը ունի անվերապահ բացարձակ աջակցություն ժողովրդի կողմից, եթե դա չզգա, ինքը ոչ մի բան չի կարողանա, ամենալավ քայլը չի կարողանա, բայց լավ չի, որ հիմա օրինակի համար գործադրում ինքը անում է դա, մի հենց օրինակի համար, հիմա տեսեք, առաջի քայլերից մեկը այս կառավարությունը որ անում է, Տիգրան Սարգսյանի այդ կառավարությունը իմ աչքի լույսը չի եղել երբեք, բայց ասենք հիմա բերել էր մի այդ ինչ է կոչվում այդ հարկը, թանկ մեքենաների շքեղության է թարկը բերել է, հիմա ուզում են հետ պտտեցնեն, այսքան են օլիգարխների, չգիտեմ, այդ առաջարկ կա, այո, կա այդպիսի առաջարկ, սա ինչ է նշանակում, բայց մի կողմից կա շրջանառության հարկի կարծեք, այսքան մենք տեսնում ենք իրականում, որ այս կառավարությունը, այս իշխանությունը հիմա հայցում է մեծահարուստների աջակցությունը այս օրինագծով, ինքը նորից չի մտածում, որ ինքը կոչված է սպասարկել ժողովրդի շահերը, հավանաբար Հայաստան բոլորն են հայցում մեծահարուստների օգնությունը, այնպես է, որ վիճակը տնտեսական լավ չի, և այդ ամենը հարստություն կուտակվել է հենց մեծահարուստների ձեռքին, այսպեսի իրավիճակ է, դրա համար բոլորն են նրանց կարիք ունեն, հիմա լավ չէ միս կողմից, որ դուք կարողանում եք ճնշում գործադրել իշխանությունների վրա, և նրանք գնում են զիջումների, դա գուցե հենց այն իրավիճակն է, որ այս պայմաններում միակ հնարավոր տարբերակն է, որովհետև դուք ինչքան էլ պահանջեք հրաժարական, առայժմ ձեզ չեն միանում, չէ, և մենք չենք տեսնում նման հնարավորություն, իսկ ավելի լավ չէ, որ հենց այս մեխանիզմը աշխատի, գիտեք, չէ, ավելի լավ չէ, ասեմ ինչու, որովհետև այո, բոլորը հայցում են հարուստների այդ աջակցությունը, բայց եթե իրենք կարողանան են իրաց կարողանան, արևմուտքում էլ այդ համաձայն են, քաղաքական ուժերը համաձայն են, բայց եթե իրենք կարողացելու են իրենց քաղաքականությունը հարուստների աջակցության վրա, դա կարճատև կարող է մի ինչ-որ լավ էֆեկտ տա, բայց դա չի կարող բերել խոսքս նաև հաճի երկրների մասին է, դուք եք, չէ, Բարգավաճ Հայաստան ունևոր կուսակցությունը, վերջում ունևորների, դուք այն ինչ որ ունեք ձեր ինտելեկտը, չէ, և նրանց հարստությունը ինչ որ իմաստով տալիս է այդ միասնությունը հնարավորություններ է ստեղծում, ենթակառույցներ, ընդդիմության համար, նրանք էլ նույնն են ուզում անել, էսա
իմ ասածս դա։ Դե գիտեք ինչ, եթե դուք հարստություն այդ փոքր ասենք լծակները։ Բայց ես բացարձակ ուրիշ բանի մասին եմ խոսում, ոչ թե նրա մասին, թե քաղաքական ուժերը որտեղից են իրենց ֆինանսավորումը ճարում, դա մի ծանր բազմաչարչար հարց է, դրա մասին կարող ենք առանձին խոսալ, եթե նման հարց լինի։ Ես խոսում եմ նրա մասին կառավարությունը, ումից է հայցում օգնություն եւ հայցում է մեծահարուստներից։ Կառավարությունը պետք է, նորից եմ ասում, պետք է կարողանա նաև, եթե պետք է լինում, որոշակի խոշոր մեծահարուստների ոտքին կանգնի, նրանց շահերը սահմանափակի, բայց դրա համար ինքը պետք է ունենա ժողովրդի աջակցությունը, որ ինքը չունի։ Իմ ասած հենց դրա մասին է։ Ուզում են Հովիկ Աբրամյանին բերեն, ուզում են, չգիտեմ, Վիգեն Սարգսյանին բերեն, ում ուզում են բերեն, Կարեն Կարապետյանին բերեն։ Դուք անձի նկատմամբ որևէ բան չունեք։ Մեր պրոբլեմը հո անձի հետ չի, մենք հո չենք քննարկելու այս մարդը լավն է, վատն է, մենք այս համակարգն ենք ուզում փոխենք, մենք հասկանում ենք, որ միջև մեր ժողովուրդը ինքը չընտրի իշխանություն, որը կվախենա այդ ժողովրդից, որովհետև ինքը հասկանալու է, որ իր գոյատևումը կախված է այդ ժողովրդի ընտրությունից, միջև դա չլինի, Հայաստանում գործերը առաջ չեն գնա, այլ մշտապես կլինի կոռուպցիա, մշտապես մի քանի մարդ իշխանությունը կվերցնեն միայն մեկ նպատակով, իրենց հարստացնելու նպատակով, վերջ, այս համակարգը չի փոխվի, այսօր նույն վարչապետ Հովիկ Աբրամյանը կարող է գնա ինչ-որ զիջումների ժողովրդին, միայն քաղաքական իրավիճակը կայունացնելու նպատակով, ժողովրդին հանգստացնելու, ընդվզումը կանխելու նպատակով, բայց հենց որ ամրապնդվի, էլի անելու է նույն բանը, էլի սկսելու է հարստացնել իրեն, իր մերձավորներին, իր նախարարներին, Պարոն Ժաբան, եթե հնարավոր է այս հարցին էլ կարող, դուք հաճախ եք գրում մամուլում Ռոբերտ Քոչյանի վերադարձի մասին, որ իր վերջին հարցարույցը ստերության, որտեղ բաց տեքստով քննադատեց գործող նախագահին, ըստ էության, դրանով իր առաջին քաղաքական լուրջ հայտը ներկայացրեց, այն իմաստով, որ գոնե քաղաքական քննարկումների այս կիզակետում է հայտում և պատրաստ է դուրս գալ ու վիճաբանել, դուք կարծում եք, որ այդ դա հնարավորություն, այդ ցի հնարավորություն կա, նա կվերադառնա։ Չեմ հասկանում այդ սևեռվածությունը քաղաքական տարբեր շրջանակների։ Դե երկրորդ նախագահն է, գիտեք ինչպես։ Դե հասկանալի է, բայց կներեք, հիմա քաղաքականության մեջ կան գործող ծանրակշիռ քաղաքական ուժեր, և խաղը գնում է այդ ուժերի մասնակցությամբ, դա պատկերացեք ֆուտբոլի դաշտ, որտեղ կան խաղացողներ, այդ ֆուտբոլի դաշտում այսօր Ռոբերտ Քոչարյան չկա, կամ շախմատի դաշտում, կամ ինչ ուզում եք ասեք, հիմա ինչու ես պետք քննարկեմ չեղած խաղացողի խաղը կամ նրա որակները եւ այլն, դա բացարձակապես անիմաստ եմ համարում, գնահատականները ժամանակին տրված են եղել, ոչ մի բան չի փոխվել, հիմա մենք ոնց որ սևեռվենք ինչ-որ չեղած ուրվականների կամ ինչ-որ բաների վրա, որ այսօրվա քաղաքականության հետ ոչ մի կապ չունեն, ու ես կարծում եմ, որ այն մարդիկ, ով որ սևեռվում են դրա վրա, իրականում ավելի շատ նպաստում են, որ մի օր ուրվականը նյութականանա, ես չեմ ցանկանում այդ պրոցեսին մասնակից դառնալ։ Պարոն Ժաբյան, լավ, այդ դեպքում մի քիչ խոսենք գուցե արտաքին քաղաքականության մասին, Մաքսային միությունը, գիտենք, որ ապրիլի 29-ին Մինսկում հանդիպում է կայանալու հերթական, և այնտեղ հանդիպելու են այս երեք պետությունների, Ռուսաստան, Բելարուս և Ղազախստան, այս երեք պետությունների նախագահը և Հայաստանի նախագահը, ենթադրում էր, որ այնտեղ պետք է ստորագրվեր Մաքսային միության այդ համաձայնագիրը, ֆինանսների նախարարը նախկին ասաց, հետո հերքեց, նորից հերքեցին, մի խոսքով խառը պատմությունը, չենք հասկանում ինչ է կատարում այնտեղ, և իրականում ստացվում է այնպես, որ այդ Մաքսային միության միանալը կարող է ընդհանրապես չլինել, որովհետև դա ավարտվում է այն պահին, երբ դու արդեն սկսում ես այդ Եվրազես կոչված ֆեդերացիական միությունը քաղաքական, այդ դուք ինչ եք կարծում, ընդհանրապես Հայաստանի համար լավ է, որ Հայաստանը պետք է դառնա այդ Մաքսային միությունների, այդպիսի միությունների անդամ, թե պետք է պահպանի իր անկախությունը, իր ինքնիրենությունը, գուցե ինչ կարծիք եք ասում։ Սա դուք շատ մեծ թեմա եք բացում և հետարքիր թեմա եք բացում։ Հա, չէ, ես մեծ հաճույքով կխոսեմ, ես մեծ հաճույքով կխոսեմ այդ թեմայի շուրջ։ Ուղղակի մենք պետք է հասկանանք, որ երբ որ մենք խոսում ենք, արդյոք Հայաստանը պետք է ընտրի, ասենք, Եվրոինտեգրումը կամ Եվրոասոցիացիան և
DCFTA-ի, այսպես ասած, համաձայնագիր, առևտրային համաձայնագիրը Եվրոպական միության հետ, թե մաքսային միությունը, կամ մնա ընդհանրապես դուրս երկուսից էլ, մենք պետք է հասկանանք, որ վերլուծությունը չի կարող լինել միայն տնտեսագիտական. Հիմա կարելի է, գիտեք ինչ, նստել, մտածել, նաև քաղաքական։ Պետք է կարելի է նստել, մտածել, հաշվարկել, որ դեպքում ինչքան մենք ստանում ենք առավելություն կամ ինչ ենք կորցնում։ Ի վերջո, եթե զուտ տնտեսագիտական անալիզ անենք, էլի միանշանակ չի։ Այսինքն, օրինակի համար, ու դա Ուկրաինան էլ գիտի, Մոլդովան էլ գիտի, շատ լավ գիտեն, որ ասենք իրենք, եթե մտնում են այնտեղ, իրենք պետք է եվրոպական որոշակի ստանդարտների համապատասխանեն, այսինքն իրենց բոլոր ձեռնարկությունները պետք է փոխեն այդ ստանդարտների, այդ փողը չկա փոխելու համար, այդ փողը ոչ էլ Եվրոպական միությունը տալիս է, այսինքն ըստ էության կարճաժամկետ բանով կտրվածքով դա նշանակում է Ուկրաինան տալիս են 15 միլիարդ մոտավորապես այդ քան գումար, գիտեք, այդ խոսակցությունները դեռ որոշակի չեն դարձել, ու ասեմ 15 միլիարդը շատ քիչ փող է Ուկրաինայի համար, Ուկրաինային մենակ այդ վերազինման համար պետք է մոտ 35-ից 60 միլիարդ տարբեր գնահատականներ են հնչեցրել, փող է պետք, եւ դրանից հետո էլ դեռ երաշխավորված չի Ուկրաինայի մուտքը Եվրոպական միություն, այսինքն մեկը պետք է մտնեն շատ ծանր մրցակցության մեջ, ընդ որում քանդելով այն տնտեսությունը, որը լրիվ կապված է Ռուսաստանի հետ, այսինքն ոչ մի միանշանակ հաշվարկ այդտեղ չկա, բայց անգամ եթե ընդունենք, որ եւ տնտեսական չափանիշներով դա ձեռնտու է, արդյոք նման ընտրություն Հայաստանը ունի, սա մեկ այլ հարց է, մենք պետք է հստակ հասկանանք հետևյալը, Հայաստանը չի կարող այսօր դիտարկել այդ հարցը անկախ իր անվտանգության շահերից, եւ բացատրեմ ինչ ես նկատի ունեմ դրա տակ, բանն այն է, որ Ռուսաստանը ինքը կապում է անվտանգության համակարգի անդամակցությունը տնտեսական համակարգի անդամակցության հետ, կլինի դա մաքսային միություն, թե եվրասիական միություն, եթե Ռուսաստանը դա կապում է, դա նշանակում է, որ եթե դու շարունակում ես եւ համարում ես ճիշտ, որ պետք է մնաս այս անվտանգության համակարգում, ուրեմն դու նաեւ պետք է ընդունես նա, ճիշտ է, ակնհայտ է, այսինքն հարցը հետեւյալն է, այդ դեպքում դառնում է, իսկ Ռուսաստանը ակնհայտ կապում է, Ռուսաստանը կապում է անվտանգության համակարգը տնտեսական ընդհանուր համակարգի հետ, ոչ մի այլ ընտրակ չի ընդունում։ Հիմա, եթե դա է, ուրեմն պետք է ընդհանրապես մի հարց լուծել։ Մենք այս անվտանգության համակարգը համարում ենք այսօր միակ հնարավորը, թե տեսնում ենք որևէ ալտերնատիվ։ Եկեք այդ հարցը քննարկենք։ Ու ես կուզեի, որ մեր այսպես ասած չակերտավոր արևմտամետները այդ հարցի պատասխանը տան։ Ես օրինակ տալիս եմ այդ հարցի պատասխանը։ Ես ասում եմ հետևյալը, կամ մենք կոնգրեսում մենք տալիս ենք դա։ Բայց դուք եք ժամանակին արևմտամետ կուսակցություն եք, չէ՞։ Գիտեք, մենք հիմա էլ չենք հրաժարվում դրանից, որ մենք դեմոկրատիայի արժեքները, ազատ շուկայական տնտեսությունը, ես հիշում եմ New York Times-ը, Washington Post-ը ինչ էին գրում, Լևոն Տեր-Պետրոսյանը։ Գիտեք, մեզ 70 անգամ անվանել են և պրո արևմտյան, և պրո արևմտյան, և պրո եվրոպական ուժ եւ պրոռուսական ուժ, ամեն ինչ էլ ասել են, ու քանի որ բալանսը մոտավորապես հավասար է, ես շատ հպարտ եմ ես համար, դա նշանակում է, որ մենք իրականում միշտ չէ, մի քանի անգամ ասել են, մեզ մի քանի անգամ եւ պրոռուսը պրոռուսական ուժ են անվանել, եւ պրոարևմտական ուժ են անվանել, ես ասում եմ, սա համար ես հպարտ եմ, որովհետեւ իրականում միակ պատճառը, թե ինչու է այդպես, այն է, որ մենք իրականում ելնում ենք բացարձակապես Հայաստանի շահերի տեսակետից մեր դիրքորոշումները ձևակերպելու հարցում, ու դրա համար դրանք մեկ կարող են համընկնել եվրոպական կամ արևմուտքի ընտրությունների հետ, ընտրության հետ, կամ մյուս անգամ կարող են Ռուսաստանի ընտրության հետ, մենք ոչ մի, մենք զսպված չենք այդ հարցում։ Հիմա խոսենք անվտանգության համակարգի վերաբերյալ, արդյոք Հայաստանը ունի հետևյալ երկու ընտրությունը, ընդհանրապես որևէ անվտանգության համակարգում չլինել, կամ լինել ՆԱՏՕ-ի համակարգում, եկեք առանձին վերլուծենք դա, որևէ համակարգում չլինել, լինել այսպես ասած չմիացված, Նեպրիսայդինիվշեսը, հա, պետություն, չմիացված, որևէ մեկին չմիացված պետություն, ոնց որ օրինակ Թուրքմենիստանն է, շուտ կամ շատ էլ էլ էս պետություններ կան,
Ես կարծում եմ, որ այս հարցի պատասխանը միանշանակ է։ Հայաստանը այն միջավայրում, որ ինքը գտնվում է, լինելով փոքր ռեսուրսների տեր երկիր, շատ փոքր ռեսուրսների ունենալով Թուրքիա արևմուտքում, ունենալով Ադրբեջան արևելքում, երկուսի հետ էլ կան չկարգավորված պրոբլեմներ, բուրըն ռեգիոն է, Իրանում էլ գիտեք միշտ կանխատեսումներ են լինում, որ ինչ-որ բան կարող է պատահել եւ այլն, այս բուրըն ռեգիոնում, այս վտանգներով, արտաքին վտանգներով լի ռեգիոնում, որտեղ մենք ուզում ենք երկրներ, որոնք իրենց ռազմական պոտենցիալով գերազանցում են մեզ, այսինքն ես բացառում եմ Հայաստանի չմիացված ստատուսը, մնաց ինչ համակարգ որպես ալտերնատիվ ՆԱՏՕ, իհարկե դիվանագիտական բոլոր միջոցները կձեռնարկեն, որ պաշտպանեն, ասենք, որոշ երկրների շահերը Ռուսաստանի դեմ, լինի դա Վրաստանը, լինի դա Ուկրաինան, բայց երբեք չեն թույլ տա ռազմական միջամտություն այն տարածք, որը իրենք լրակյաց համարում են Ռուսաստանի ռազմական միջամտության տարածք։ Բայց հիմա դեր Ուկրաինային փաստորեն տեսեք, որ փոխվում է։ Դուք տեսնում եք այնտեղ որևէ ՆԱՏՕ-ի ներկայացում։ Չի բացառում, որ ես կարծում եմ, որ բացառվում է։ Միացյալ Նահանգները կամ ՆԱՏՕ-ն երբեք չի մտնի ռազմական բախման մեջ Ռուսաստանի հետ։ Այդ դոկտրինը կա եւ գործում է։ Երբեք այս միջավայրում, ստրատեգիական միջուկային զենքի այս միջավայրում Ռուսաստանը եւ ՆԱՏՕ-ն իրար դեմ պատերազմ չեն սկսի եւ չեն գնա ուղիղ ռազմական կոնտակտի։ Այո։ Սա բացառում է։ Կպայքարեն իրար դեմ, ոչ որ սարը պատերազմի ժամանակ արա։ Հայաստանը նաեւ պետք է համագործակցի ՆԱՏՕ-ի հետ։ Հիմա, հիմա ես սա ես չեմ բացառում, այստեղ խնդիրը այլ է։ Հիմա մենք ասում ենք, Հայաստանը կարող է անցնում կատարել դեպի ՆԱՏՕ։ Ակնհայտ է, չէ՞, որ ակնհայտ է, որ Հայաստանը չի կարող այնպիսի սահուն անցում կատարել դեպի ՆԱՏՕ, որ լինի առանց կորուստների, առանց մեր ազգային անվտանգության համար պրոբլեմների, չգիտեմ, Ղարաբաղի կորուստի եւ այլն, ակնհայտ է։ Այսինքն ակնհայտ է, որ այսօր միակ անվտանգության համակարգը, որը ապահովում է Հայաստանի եւ Ղարաբաղի անվտանգությունը, դա Ռուսաստանի հետ այդ երկողմ փոխօգնության պայմանագիրն է եւ հապկում միասնական կոլեկտիվ անվտանգության համակարգը։ Չէ, դա ընդունում եք։ Դա ընդունում եք։ Ես ասեմ հետեւյալը։ Ի վերջո ստեղծվեց մի այնպիսի իրավիճակ, երբ Հայաստանը զրկվեց Եվրոպայի հետ շատ սերտ տնտեսական հարաբերություններ ունենալով։ Դա արդեն չգիտենք ում մեղքն է, եվրոպացիների թե ռուսների, բայց ամեն դեպքում մենք փոքր պետություն ենք, չենք կարողանում վերահսկել մեր իսկ ուրեմն շահերը, եւ այդ իմաստով եմ ասում, որ սխալ չէր արդյոք այսքան այսպես հապճեպ որոշում ընդունել միանալ Մաքսային միությանը, կամ ընդհանրապես նույնիսկ դեռ այդ Մաքսայինը չեղած հայտարել, որ պատրաստ ենք դառնալ հիմնադիր անդամը Եվրազիացի եվրասիական, այն էլ արդեն քաղաքական միություն է, որտեղ ընդհանրապես քաղաքական վետոն դառնում է այսպես քաղաքական կյանքի կենցաղ։ Այդ չեք կարծում, որտեղ ինքնիշխանության շատ լուրջ վտանգավոր կորուստ կարող է լինել։ Շատ լուրջ եւ վտանգավոր կորուստներ, վտանգներ կան կորուստների, եւ եկեք հասկանանք, թե ինչու այդպես եղավ։ Ի վերջո, բավականին երկար ժամանակ 91 թվականից սկսած Հայաստանը եւ Սովետական միության մաս կազմող նորանկախ բոլոր երկրները ունեցել են ինչ որ ազատություն զարգացնելու հարաբերություններ եւ Ռուսաստանի եւ Արևմուտքի հետ։ Հայաստանը դրանից մեծապես օգտվել է եւ դա Տեր Պետրոսյանի դոկտրինայի հիմքում է եղել, որ մենք պետք է հավասարապես զարգացնենք մեր հարաբերությունները Ռուսաստանի եւ Արևմուտքի հետ։ Մենք դրանից շատ ենք օգտվել եւ շատ մեծ օգուտներ ենք ստացել։ Բայց խնդիրը հետեւյալն է։ Դա հնարավոր է, երբ որ Ռուսաստանի եւ Արևմուտքի միջև չկա կոնֆրոնտացիա։ Այո, երբ որ իրավիճակը վերածվում է սառը պատերազմի, այդ ընտրության հնարավորությունը սահմանափակվում են։ Հիմա պետք է հասկանալ, ով էր մեղավոր նրա համար, որ այս եվրոպական արևելյան այդ հարևանության ծրագրի իրականացումը բերեց ըստ էության բերեց Ռուսաստանի եւ Արևմուտքի միջև սառը պատերազմի
վերսկսմանը, ով է դրա համար մեղավոր։ Ես կարծում եմ, որ դրա համար ինչ որ իմաստով մեղավոր են անզգույշ, այն գործիչները, որոնք անզգույշ ձևով տարան այդ քաղաքականությունը չափազանց արագ տեմպով եւ առանց Ռուսաստանի հետ այնուամենայնիվ համաձայնեցնելու այդ տեմպը, առանց Ռուսաստանի հետ համաձայնեցնելու այդ ծրագիրը, եւ դրա պատճառով Ռուսաստանը այդ ծրագրի մեջ տեսավ լրջագույն վտանգ իր ազգային շահերի նկատմամբ։ Այսինքն Ռուսաստանը ընկալեց այդ ծրագիրը որպես արևմուտքի փորձ պոկել այդ պետությունները Ռուսաստանի ազդեցության գոտուց։ Եվ Ռուսաստանը պատասխանեց շատ կոշտ ձևով։ Հիմա ով է մեղավոր։ Ես կարծում եմ մեղավոր են եւ այն եվրոպական չինովնիկները, որոնք գծեցին այդ ծրագիրը, բայց լրջագույն կերպով չհաշվարկեցին դրա հետևանքները։ Ես կարծում եմ, որ դրա համար մեղավոր են օրինակի համար Հայաստանի իշխանությունները նաեւ եւ այլ երկրների իշխանությունները, որոնք նույնպես չեն հաշվարկել այդ պրոցեսի հետևանքները, չեն փորձել կառուցել այդ պրոցեսը այնպես, որ այնուամենայնիվ ներդաշնակեցվեն արևմուտքի եւ Ռուսաստանի շահերը։ Իսկ դա կարելի էր անել։ Դա կարելի էր անել կամ Եռակողմ բանակցությունների միջոցով, կամ մաքոքային դիվանագիտության միջոցով, Բրյուսել, Մոսկվա եւ այլն եւ այլն։ Այս բաները չեն արվել։ Այս բաները չեն արվել։ Կարծում ենք, որ արվեինք հնարավոր կլներ։ Ես վստահ եմ։ Պարոն Զաբյան, իսկ որ այսպիսի քննադատություն կա ձեր հասցեին, ոչ միայն ձեր, այլ ընդհանրապես ընդդիմության, որ դուք կարծեք թե օգտագործվեցիք Մոսկվայի կողմից հենց այս ձեր հնարավոր պոտենցիալ այդ բողոքի ինտրազանգվածով, ճնշում գործադրեցիք նախագահի վրա եւ նա հնար չուներ ուրիշ եւ գնաց ստորագրեց այդ մարտային միությունը։ Դիք, ես դա բացարձակ աբսուրդ եմ համարում։ Մի բաներ, մի տեսակ այսպես է։ Ես բացարձակ աբսուրդ եմ դա համարում։ Ես նրանց բոլորին, ով որ նման քննադատություն է տալիս, բացատրում եմ հետեւալը, ասում եմ, ցույց տվեք ինձ։ Մասնավորապես Թոմ Դևալը այդ։ Թոմ Դևալը թողանստի, մենք ընկերական հարաբերություններ ունենք եւ շատ հանգիստ իր հետ վիճում եմ, ինքն էլ պետք եղած դեպքում համաձայնվում է ինձ հետ։ Թող գա նստի եւ բացատրի ինձ հետեւյալը։ Արդյոք հիմա Թոմ Դևալը, թե արևմտամետ այսպես կոչված ուժերը, դրանք չկան էլ իրականում Հայաստանը, թող այդ մարդիկ գան եւ բացատրեն, գծեն իմ առաջ կամ մեր ազգի առաջ գծեն ստրատեգիա, թե ինչպես մենք կարող ենք գնալ, օրինակի համար ՆԱՏՕ-ի համակարգ կամ գնանք Եվրոպա, ասում ՆԱՏՕ-ի համակարգ, ասում են, որ դուք նպաստեցիք, որ Սերժ Սարգսյան այդպես կտրուկ շրջադարձ կատարեց եւ վախենալով, որ այստեղ ներքին անդոզում կբարձրացնեք եւ այն եւ կկորցնի ինքն իր իշխանությունը, ստիպված էր գնալ։ Այդ մարդիկ էլեմենտար բան չեն հասկանում։ Սերժ Սարգսյանը իր կտրուկ շրջադարձը կատարել է ոչ թե այն վախից, որ մենք ընդվզում կկատարենք կամ որ քաղաքական դաշտը նրան ինչ-որ բան կթելադրի, ինքը նման վախ ընդհանրապես չի ունեցել։ Ինքը այդ շրջադարձը կատարել է, որովհետև Ռուսաստանը հարցը դրել է նման կտրուկ ձևով։ Ռուսաստանը դա ազգային անվտանգության հարց այնտեղ։ Իհարկե, իհարկե։ Այսինքն քաղաքական դաշտի առումով ես մեր դերակատարությունը հետևյալի բան մեջ եմ տեսնում։ Եթե մենք տեսնենք ինչ-որ ալտերնատիվ ծրագիր, ասենք, որը իմաստալից է, օրինակի համար դեմոկրատիան եվրոպական, միթե իմաստալից չէ, ես օրինակ ցանկա շատ զրուցել եմ շատ երիտասարդների հետ, իրենք շատ են սիրում Եվրոպան, շատ են սիրում այս արժեքները։ Ես էլ եմ շատ սիրում Եվրոպան, ես էլ եմ շատ սիրում այս արժեքները։ Հայաստանն էլ լինի, ես էլ եմ ուզում ապրի այդ արժեքները, ոչ թե գողական, այսպես ասած, գիտես, էլ մեր այդ ավանդական այդ փողոցային երբեմն այդ մշակույթի մեջ ապրեն, որ գնալով եւ դա գնալով մեր մշակույթը, այն կիրթ մշակույթը, որ ձևավորվել էր դեռևս 60-ականներին եւ ավելի վաղ, հիմա գնալով դա քայքայվում է եւ մենք տեսնում ենք միանգամայն նոր մշակույթի ներխուժում, որը խորթ է այս ժողովրդին, եւ այդ երիտասարդությունը կրթված, լեզուներ գիտի, անգլերեն գիտի, նրանք ուզում են նույնպես վայելել այդ համամարտկային արժեքները, եւ հիմա իրենց մատուցում է Ղրղստան, Ղազախստան,
el ինչ կա այնտեղ, չգիտեմ, Թուրքմենստան, չկա Թուրքմենստանը, Բելարուս, դիկտատորական ինչ որ մա, դուք ինչ եք, ինչ չեք։ Չգիտեմ, սա ձեր համար բացահայտում կլինի թե ոչ, բայց իմացեք, որ ես եմ շատ սիրում Եվրոպան, շատ սիրում եմ Միացյալ Նահանգները, ես Նյու Յորքում 3 տարի ապրել եմ, սովորել եմ, Նյու Յորքը ինձ համար հարազատ մի քաղաք է, ես այդ կուլտուրան շատ լավ հասկանում եմ, շատ լավ տիրապետում եմ, և ես եմ սիրում դեմոկրատական արժեքները, ես եմ սիրում ազատ տնտեսական նախաձեռնության հիման վրա զարգացող տնտեսության այդ գաղափարը, այդ ամենը ես սիրում եմ, ես էլ կուզեի, որ մենք ապրենք նման համակարգում։ Հարցը հետևյալն է, որն է ճանապարհը, այդ սիրողները, ինձ ալտերնատիվ սիրողները, մեզ ալտերնատիվ սիրողները, նրանք առաջարկում են այդ ճանապարհը, իրենք ասում են այդ ճանապարհը որն է։ Ես նորից եմ ասում, երիտասարդության ոչ քաղաքական, բայց կը խնդիրը հենց մասին, որոնք գիտեք ինչ, պարզապես երազում են, ես նորից եմ ասում, լքում են երկիրս, սրա մասին ես նորից եմ ասում, ավետ ազգային ավետ է այս արտագաղթը, ի՞նչ պետք է անել, որ կանգնեցնել։ Ես դրա, որը դա կանգնացվի, պետք է ուրիշ բան արվի, պետք է հեռացվի ես ավազակապետական իշխանությունը, պետք է Հայաստանում փոփոխվի, դե ձեզ չեն լսում, հիմա ի՞նչ անում, համակարգը, այսինքն եթե ինչ-որ հրաշքով մենք հայտնվեինք Եվրոպայում, դուք կարծում եք ինչ-որ բան փոխվելու է, Եվրոպան մեր տեղը դեմոկրատիա էր կառուցելու, բացարձակ սխալ է, Եվրոպան աչք փակեց մեր բոլոր այդ դեմոկրատիայի խախտումների վրա, դրանք երբեք չհավատակ, երբեք արևմտյան երկրները մեր փոխարեն դեմոկրատիա չեն կառուցելու Հայաստանում, նման բան չկա, ավելին ասեմ, ու ես դա հասկանում եմ, ցանկացած ժողովրդավարական երկիր ժողովրդավարությունը հարգում է իր ներսում, բայց ոչ թե դրսում, նույն Միացյալ Նահանգները, երբ որ պետք է եղել, աջակցել են հարավային Ամերիկայի ամենադիկտատորական ռեժիմներին, բայց երբ որ պետք է եղել, աջակցել են դեմոկրատիային, ինչպես պետք էր, ասենք, կոմունիզմի դեմ արևելյան Եվրոպայում, նույն բանում Սաուդյան Արաբիայի մնացածի հետ, սա այդ ռեժիմներին նրանք աջակցել են, դիտակտորական ռեժիմներին, որտեղ դա թելադրել է պետական շահը, եւ որտեղ ոչ կարող ենք ասել, որ ՀԱԿ-ը արևմտյան դեմոկրատական արժեքների կրող է, կարող ենք ասել, միանշանակ մեր ամբողջ պայքարը ուղղված է դրան եղել, շնորհակալություն մեզ հետ զրուցելու համար, մեր հրավերն ընդունելու համար, տեսություն, մենք էլ ասենք, որ ավարտում ենք Կիրակ Նորավերլուծականը, ձեզ հետ Հրայր Թամրազյանն էր, տեսություն։